զարթոնենք մեր հայրենիքի անկախության 30-ամյակը։ Այս տոնակատարությունը կզորացնե մեր հայրենիքը և մեր հայրենասիրությունը։ Հայրենասիրությունը միայն հայրենիք սիրել չէ, այլ մեր օգնությունն է մեր հայրենիքին։ Մենք միշտ պետք է, որ մեր անկախ Հայաստանին օգտակար լինենք, որպեսզի մեր հայրենիքը զորանա դարիներու ընթացքին։ Շփախտաբար անցյալ տարի 44 օրվա պատերազմներուն ազերիներուն և թուրքերուն հետ հազարավոր արժեքավոր զինվորներ գործունեությունք և հավական մեծ բողամաս Արցախին։ Պետք է որ հիմա զորացնենք մեր հայրենիքը, բազմաթիվ հայեր Հայաստան բերելով, որպեսզի մեր ժողովրդի թիվը ավելնա Հայաստանի մեջ և հաջորդ պատերազմին կարելի է վերականգնել մեր գործունեության հողերը։ Մեր հայրենասիրությունը հանրության արմատներն մեջ մշակույթը մեծ դեր ունի։ Այդ պատճառով է, որ մենք այսօր Ցերնագի մեջ Հայաստանի ամենաարժեքավոր երգչախումբ, պարախումբ և նվագախումբ Գոհարի անունով կներկայացնենք վիդեոյով։ Մենք պետք է զորացնենք մենք Հայաստանը, պետք է աշխատենք սպիրտի հայության կարևոր մասը համոզելու, որ Հայաստան եկան և հոն ապրին։ Պետք է զորացնենք մեր լեզուն և նաև մեր եկեղեցին։ Շատ շնորհակալ եմ ձեր ներկայության Ցերնագի տեքյան հիմնադրամը միշտ աշխատի զորացնել մեր հայրենիքը, մեր լեզուն և մեր եկեղեցին։ Շնորհակալություն։ Մեծարգո դեսպան Հայաստանի Հանրապետության Տիար Վարուժան Ներսիսյան, դեսպանության հարգելի աշխատակիցներ, հարգելի Տիար Վարդան Ուզունյան, Տիգին Ուզունյան, Թեքյան Թրաստի պատասխանատու և շատ սիրելի հայրենակիցներ։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության 30-ամյակի առթով։ Հերթական անգամ տոնախմբում ենք մեր պետականության վերականգնման 30-ամյակը։ Կարևոր խորհուրդ ունի մեզ համար անկախությունը։ Շատերիս աչքի առջև ծնվեց նոր անկախ հանրապետությունը։ Այն անցավ մութ խավար տարիների միջով, այն ունեցավ հաղթանակներ, ձեռքբերումներ, նվաճումներ, նաև եղան ցավալի պահեր ու կորուստներ։ Բայց մենք հպարտ ենք մեր հայրենիքով, մեր Հայաստանի Հանրապետությամբ, անկախ Հայաստանով և անկախ Հայաստանին կպված վիրավոր նաև Արցախով։ Ինչպիսին է լինի հայրենիքը, մենք սիրում ենք մեր հայրենիքը, լինի այն հզոր, թե տկար, մեծ, թե փոքր, տնտեսապես հարուստ, թե ակատ, սա մեր հայրենիքն է, մեր ծնողների, մեր պապերի, երազանքների, տեսիլքների իրականություն է, 1000 տարվա տեսիլքի իրականություն է, աշխարհի վրա շատ քիչ ազգեր կան, հինավուրց ազգեր, մեր ժողովրդի պես հին պատմություն ունեցող ազգեր, որ այսօր ունեն պետականություն։ Եվ այս առումով մենք պիտի գոհություն հայտնենք Աստծուն, որ թեև մեր պատմական հայրենիքի այս փոքր հողակտորի վրա մենք կարողացել ենք կերտել Հայաստանը։ Սիրելիներ, այս տարի բնականաբար հոբելյանական այս տարին մեծ շուկով մենք չնշեցինք, որովհետև բոլորիս մեջ, բոլորի սրտերում մեծ է ցավը անցնող տարվա պատերազմի կորուստը մեր զինվորների, մեր եղբայրների, նաև տարածքային կորուստների ցավը մեր մեջ է տակամին վերքը թարմ է և չենք ապաքինվել։ Եվ մեր առջև շատ մարտահրավերներ են ծառացած, մեր ուղին հեշտ չի լինելու։ Հետևաբար մենք յուրաքանչյուր հայ պետք է առաջին հերթին իրեն հարց տա, թե ես ինքս ինչ եմ տալիս իմ հայրենիքին։ Եվ իմ հորդորը պետք է լինի նաև մեզ, որպես հայերի և նաև որպես համայնքի լինենք միասնական, համախմբված, միասին, միատեղ, ինչպիսին են լինեն մարտահրավերները, որքան էլ մեծ լինի թվով, ռեսուրսներով մեր հակառակորդները, մենք կարող ենք հաջողել, եթե լինենք միասնական, կազմակերպված և ամենակարևորը լսենք միմյանց։ Շնորհավորում եմ անկախության տոնը,
Կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե հայ ժողովուրդը, Աստված մեզ հետ է, ամեն։ Երաշնոր Հովակիմ Սրբազան Մանուկյան, հոգևոր հայրեր, Թեքյան Քրաստի տնօրեն Պարոն Ուզունյան, Տիկին Ռոզետ Ուզունյան, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ մեզ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի կապակցությամբ, ընդամենը սեպտեմբերի 21-ին մենք թե Հայաստանում, Արցախում և Սփյուռքում այս տարի իհարկե ամենստորեն ավելի և ավելի զուստ նշեցինք Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակը։ Տոն, որ քիչ առաջ լսելով Հայաստանի Հանրապետության օրհներգը, նայելով մեր դրոշին և զինանշանին, գիտենք, որ այդ տոնով, այդ օրով մեզ տրվեց պետականության խորհուրդ, խորհրդանիշեր և մեր ժողովրդի հարատևության բանաձև, որովհետև յուրաքանչյուր ժողովրդի գոյության, պահպանման, անվտանգության, զարգացման երաշխավորը դա պետությունն է և պետականությունը։ Ինչպես իրավացիորեն Սրբազանը նշեց, սա հազարամյակների մեր տեսլականի իրականացումն էր, մեր պապերի, մեր նախնիների, մեր տառապանքով անցած ժողովրդի տեսլականի իրականացումն էր, որ պատմության բոլոր հանգրվաններով անցնելով մենք կարողացանք ի վերջո 1991 թվականին իրողություն դարձնել, շոշափելի իրողություն դարձնել և այդ երկունքի մեջ Արցախյան գոյամարտի Սփյուռքական միության փլուզման դժնդակ տարիներին Հայաստանի Հանրապետությունը և Արցախը անցան բազմաթիվ փորձություններով։ Այդ տարիներն էին, որ մենք կարողացանք հաղթահարելով բոլոր ճգնաժամերը, տնտեսական փլուզման ճգնաժամը, սպիտակի ավերիչ երկրաշարժի ճգնաժամը, պատերազմ, շրջափակում, բոլոր այդ մարտահրավերներով, սակայն կայացնել պետականությունը, պետությունը, ստեղծել պետական ինստիտուտներ, իշխանության բոլոր ճյուղերը և ունենալ պետականություն։ Իհարկե, բազմաթիվ են եղել բացերն ու բացթողումներ այս տարիների ընթացքում։ Այսօր նաև մեր համար առիթ է 30-ամյակը ոչ միայն տոնակատարության, այլ նաև խոփման, վերլուծության, անդրադարձի և հետագա ուղին ուրվագծելու և շատ ավելի վստահորեն իրականացնելու մեր այն առաքելությունը, որ ի վերուս տրված է մեր ժողովրդին։ Մենք ունենք պարտականություն մեր պապերի հայրենիքը շենացնելու և զորացնելու և պետության հզորացումը, պետականության հզորացումը հենց այն ճանապարհն է, որով մենք կարողանալու ենք հասնել մեր բաղձալի հանգրվանին։ Այսօր նշելով Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակը, մենք բոլորս հիշում ենք իրենց կյանքը Հայաստանի Հանրապետության անկախությանը նվիրաբերած մեր բոլոր քաջերին, հերոսներին, մասնավորապես անցած տարվա 44-օրյա Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության հանդեպ տեղի ունեցած ագրեսիայի ընթացքում իրենց կյանքը հայրենիքի համար նվիրաբերած մեր քաջարի հերոսներին։ Որևէ կերպ մենք չենք կարող նրանց արածը, նրանց թողած ժառանգությունը չշարունակել։ Նրանք տվեցին իրենց կյանքը, որպեսզի կանգուն մնա Արցախը, կանգուն մնա Հայաստանը։ Այո, թեև վիրավոր, այո, թեև այս ներկա դառն իրողություններում, սակայն նրանք էին, որ պաշտպանեցին Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմանները։ Եվ մենք ունենք պարտականություն նրանց հիշատակի առջև։ Անկախության տոնակատարությունը ոչ միայն տոնակատարություն է, այլ նաև պարտականության գիտակցում, որ մենք պետք է նրանց գործը շարունակենք։ Այս այդ գործը շարունակելը դա մեր վերածնունդն է, դա մեր ժողովրդի վերածնունդն է և մեր հարատևությունն է, որը պետք է իրականացվի Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնության համատեղ ուժերով և ջանքերով։ Սա է այսօրվա խորհուրդը և ես
Եվս մեկ անգամ շնորհավորում եմ մեզ բոլորիս, մաղթում մեր պետությանը վերականգնում հզորություն եւ առաջընթաց։ Իհարկե նաև մեր մշակույթն է, այսօր մենք ունկնդրելու ենք հայ երաժշտության, հայ արվեստի գոհարներից եւ մեր հոգեվոր ուժերից է նաև հայ մշակույթը։ Այո, մենք չունենք ներքին տարբեր ռեսուրսներ, նյութական շատ ռեսուրսներ, սակայն մենք ունենք հայ ժողովուրդ, մենք ունենք ոգեղեն հայ մշակույթ, որով մենք կարողացել ենք պահպանել մեր ինքնությունը։ Ուստի պահենք եւ պահպանենք հայոց պետականությունը, պահենք պահպանենք հայկական նաև մշակույթը եւ կարողանանք տարածել եւ պահպանել հայեցիությունը ու հայությունը։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, պարոն Ուզունյան, ձեզ անձամբ եւ տիկին Ռոզետ Ուզունյանին եւ բոլոր նրանց, ովքեր այսօր ջանք չեն խնայել այս երեկոն իրողություն դարձնելու համար, ինչպես նաեւ երաժշտական խմբին, որոնց նախապատրաստական փորձերը ես հաճախ առիթ եմ ունեցել լսելու մեր դեսպանության շենքում։ Այնպես որ բոլորիդ մաղթում եմ լավ երեկո եւ շնորհավոր Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակը։ Շնորհակալություն։ Հարկելի ներկաներ, մի խնդրել մեկ վարգյան ոտի գենակ անցյալ դարի 44 օրվա զոհված զինվորներու համար։ Քրիստոս Աստծո որդի անուխակար է բարեգութ, արարչական քո սիրո հատկեցավ բոլոր հանգուցյալ հոգիներին և մանավանդ, իշիր հանուն հայրենիքի և հանուն հավատքի նահատակյալ, քո բոլոր ծառաներին և մանավանդ արցախյան հերոսամարտին, իրենց կյանքը հանուն հայոց ազգին և հանուն հայրենիքի և հավատքի, հանուն մեր ապագայի նվիրած բոլոր հայորդիներին, իշիր նրանց քո արքայության գալստյան մեծ օրը, Աժանյարը ողորմության, մեղքերիքավության և տողության, դասավորելով պայծարացրու սուրբարիթետ աչակողմյան դասում, անձի դու ես տերը և արարիշը բոլորի, դատավորը ողջերի և ննջեցյալների և քեզ են բարել պարտքը, իշխանությունն ու պատիվը ավիտյան սավիտենից։
հրաշալի երյակին միացան եւ կազմեցին հրաշալի հնգյակ։ Գայանը հրաշալի հնգյակին միացավ սիրելի Անի Բադիկյան, Ութակ եւ դաշնակահար մեր ես չէի ասել, հիմա եմ ասում, Ան Թոմաս դարձան հրաշալի յոթնյակ սեպտեր
Երանյան, Ռուսինյան, Կիլիկիա, մենակատարներ Լեոն Գրիգոր Թոմե Նաջարյան եւ Զվար Կարեյան։
այսօր անդրադարձել ենք նաև անցյալ դարերում կորցրած զոհված բարթաններին, մեր անցյալ բարթաններին, բոլոր մեր տղամարդկանց, մեր հետևանքներին, բարթանանց Գրիգոր Նաջարյան Պարով, սա նրա առաջին ստեղծագործություններից էր, օպուս առաջին, հենց ընդունվեց կոնսերվատորիա դիտեցես գործը ու նվիրեց Ավետ Կապելյանին, ով ժամանակին շատ հայտնի և հոյակապ նկարել Մոսկվայում։